Վրաստանի և ԱՄՆ հատուգործողությունների ուժերը համատեղ փոխանակման զորավարժություններ են անցկացրել։ Երկշաբաթյա զորավարժությունը ներառում էր տարբեր բաղադրիչներ, այդ թվում ափամերձ հետազոտություն, ծովից ցամաքներ թափանցում, ելք, առափնյա գրոհներ, դարանավկալումներ, գրոհներ, մարտավարական պատրաստություն և մոտ տարածությունից հրաձգության դասընթաց։ Համատեղ փոխանակման զորավարժություններ են անցկացվում հատուգործողությունների ուժերում, որոնց վրաց զորավարականների հետ մասնակցում են ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր երկրների ներկայացուցիչներ։ Թրեյնինգի նպատակը փորձի փոխանակումն ու պատրաստվածության մակարդակի բարձրացումն է։ Այժմ միջազգային լրահոսից ուկրաինացիները Խերսոնի շրջանում ռուս բռնազավթիչներից ազատագրել են 4 գյուղ։ Տեղեկությունը հաղորդում է CNN-ը։ Ըստ պարբերականի սեփական աղբյուրի Ուկրաինայի զինված ուժերը 3 վայրից ճեղքել են բռնազավթիչների պաշտպանական գիծը։ Այժմ ուկրաինական ուժերի գլխավոր թիրախը Խերսոն քաղաքն է, իսկ Ռուսաստանը շարունակում է ռմբակոծել Ուկրաինայի հարավային և արևելյան տարածները։ Նախորդ օրը Ռուսաստանը հարձակվել է Նիկոլաև քաղաքի վրա, կիրառվել են S-300 հրթիռներ։ Վերջին տվյալներով զոհվել է 2 և վիրավորվել 24 մարդ։ Կրկին ակտիվորեն ռմբակոծվում են Դոնեցկի և Խարկովի շրջաները։ Արդյունքում զոհվել է 2 խաղաբնակիչ, իսկ վիրավորվել 7-ը։ Ուկրաինայի զինված ուժերը հայտարարել են, որ Ուկրաինայի հարավային և արևելյան շրջաներում հինգողությամբ հետ են մղել ռուսական հարձակումները։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության առաքելությունը ժամանակակից և տեղեկությունը տարածում է CNN-ը։ Այս շաբաթվաշրջին գործակալության տնօրեն Ռաֆայել Գրոսի գլխավորած 14 հոգանոց առաքելությունը Կիևից կմեկնի Զապորոժիայի ատոմակայան։ ՄԱԳ-ի գործակալության առաքելությունը պետք է վերահսկի Եվրոպայի ամենամեծ ատոմակայանի ներկայիս իրավիճակը։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում Զապորոժիայի ատոմակայանի շրջակայքը հաճախակի ռմբակոծվում է, ինչի համար ռուսական և ուկրաինական կողմերը մեղադրում են միմյանց։ Բոսֆորի նեղոցով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության գերատեսչությանը պատկանող Սպարտա 2 նավիանցման պատճառով Ուկրաինայի արտաքին գործային նախարարությունը բողոքի նոտա է հղել Թուրքիայի դեսպանին։ Ըստ շրջանառվող լուրերի, նավը Սիրիայից Ռուսաստան էր տեղափոխում S-300 հրթիռային համակարգեր։ Այն օգոստոսի 20-ին դուրս է եկել Տարտուս նավահանգստից։ Օգոստոսի 24-ի լույս 25-ի գիշերը հատել Բոսֆորի նեղուցը, իսկ օգոստոսի 27-ին հասել Նովորոսիսկ։ Ուկրաինական կողմը նաև Թուրքիայից պարզապանումներ է պահանջում նավի բեռի և 1936 թվականի հուլիսի 20-ին նեղուցների ռեժիմի մասին կոնվենցիայի դրույթները կատարելու և ռուս-ուկրաինական պատերազմի սրումը կանխելու համար Թուրքիայի կիրառած միջոցների վերաբերյալ։ Իրաքի մայրաքաղաք Բաղդադում հայտնի շիա առաջնորդ Մուկտադա ասսադրի և նրա քաղաքական մրցակիցների զինված գազքավորումների միջև ընդհանրումների հետևանքով զոհվել է 20 մարդ, այս մասին հայտնում է Ալ Ջազիրան հողմանելով առողջապահական ոլորտի աղբյուրներին։ Ավելի վաղ Ալ Արաբիա հեռուստա Ալիքը հայտնել էր 14 զոհի և ավելի քան 300 վիրավորների մասին։ ՍԼՄ-ների փոխանցմամբ այս պահին Բաղդադի կանաչ գոտում կատաղի մարտեր են ընդհանրում կողմերի միջև, որոնք կիրառում են ականանետեր և ծանր գնդացիներ։ Բաղդադում բերվել իրաքյան բանակի ստորաբաժանումներ անվտանգության ուժերի ամրապնդման համար։ Նշվում է, որ իրաքյան բանակի 2 զինվոր է զոհվել կանաչ գոտում։ Ավելի վաղ ասսադրը հրատարակել էր իր քաղաքական գործունեության դադարեցման և բոլոր գրասենյակների փակման մասին։ Ի նշան շիայական ուժերի լայն կոալիցիա ստեղծելու բացակայության պայմաններում արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու հարցում կառավարության դժկամության։ Պակիստանում հունիս ամսից շարունակվում են տեղատարափանցերը։ Հեղեղումների պատճառով զոհերի թիվը գերազանցել է 1000-ը։ Ավելի քան 1500 մարդ վիրավորվել է։ Երկրի աղետների կառավարման ազգային կառույցի տվյալներով հեղեղումների հետևանքով վնասվել է ավելի քան 3400 կիլոմետր ճանապարհ, քայքայվել է 157 կամուրջ, ամբողջությամբ կամ մասնակի ավերվել է 900,000 տուն, որ ինչացվել է ավելի քան 719,000 գլուխ անասուն ուտարչուն։ Վերադառնալով Վրաստանը, Բորջոմիում շարունակվում են հրդեհամարման աշխատանքները, բոլոր հիմնական օջախները մարված են։ Այս պահին աշխատանքներ են ընթանում Քվաբի Սխևի և Ածխորի գյուղերի միջև ընկած հատվածում, որտեղ հրդեհը կասեցված է արդեն։
Վիվամեդի կլինիկայում Միխայել Սակաշվիլն է այցելել իր փաստաբան Շալբա Խաչապուրիցը։ Ըստ նրա, նախկին նախագահը ոչինչ չունի անկախ փորձակնություն անցկացնելու վերաբերյալ արդարադատության նախարարի արած հայտարարության դեմ։ Խաչապուրիցեի խոսքով Սակաշվիլն կհամագործակցի փորձագետների հետ։ Կլինիկայից դուրս գալուց հետո փաստաբանը նշել է, որ իրենք պահանջում են նախկին նախագահի պատիժը հետաձգել 1 տարով։ Նրա պարզաբանման բանդարկյալի պատժի կասեցման առավելագույն ժամկետը Վրաստանի և Ստրասբուրգի դատական պրակտիկայի համաձայն 1 տարի է։ Վրաստանում նկատվում է կորոնային իրադրության սրացում։ Արձանագրվել է 13737 նոր դեպք և 3-ը մահվան ելքով։ Սա 1 շաբաթվա տվյալներն են։ Ներգաղթության ցուցանիշը կազմել է 17.91%։ Ըստ մասնագետների հնարավոր է օրական գրանցվի 6-ից 20,000 դեպք, սակայն չնայած ախտանիշներին, բնակչության մի մասը չի տեստավորվում և դժվար է դառնում իրական պատկերը հասկանալը։ Բժիշկների փոխանցումը COVID-19 բաժանմունքների նվազման պատճառով վերջին 2 շաբաթվա ընթացքում գնիկաներում ազատ տեղերի պակաս է նկատվում։ Փակ տարածքում դիմակի կրում և պատվաստում սրանք այն խորհուրդներն են, որոնք վարակաբանները տալիս են քաղաքացիներին։ Եվ վերջում այսօր հրապարակվել են միասնական ազգային քննությունների վերջնական արդյունքները։ Մասնավորապես, թե դիմորդները որ բարձրագույն ուսումնական հաստատություն են ընդունվել, ու պետության կողմից որքան ֆինանսավորում են ստացել։ Քննական կենտրոնից հայտնում են, որ դիմորդների թիվը կազմել է ավելի քան 41,000, որոնցից ավելի քան 32,100-ին շնորհվել է ուսանողի կարգավիճակ։ Պետական դրամաշնորհ ստացել 6,550-ը, նրանցից 1,000-ից ավելին ստացել է 100%-անոց դրամաշնորհ։ Ընդհանուր առմամբ դիմորդների ֆինանսավորման նպատակով պետությունը հատկացրել է ավելի քան 12 միլիոն լարի։ Շնորհավորում եմ դրամաշնորհ ստացած ուսանողներին, այժմի համար այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին, առայժմ։